եկի նամակ գրենք։ Ոայ, ոչ ենք մոռացել։ Եկիք շուշուտ գրենք նամակը և ուղարկենք Ձմեռ պապիկին, որ Ձմեռ պապիկը հասցնի ձեր նվերները պատրաստի ու ուղարկի ձեզ։ Հա՞։ Այո։ Եկեք բարևենք բոլոր փոքրիկներին։ Բարև ձեզ։ Դու գումարին կարիք ունեք։ Այսօր կնեք գրենք նամակը, որ Ձմեռ պապիկը նվերները հասցնի ձեզի։ Դե սկսենք, սկզբում ձևավորենք մեր թուղթը։ Ինչ է լույլերիք ուզում, որ Ձմեռ պապիկը բերի։ Ես կուկրակար, ես կա ու արենի ավտո, մեր փոքրիկը։ Իսկ ուզում ես իմ ալաս։ Մնացած փոքրիկներն ինչ նվերներ են ուզում Ձմեռ պապիկից։ Այո։ Դե ուրեմն մեկնաբանությունների բաժնում կգրեք, թե դուք ինչ նվեր եք ուզել Ձմեռ պապիկից։ Մարիկ, անիր նամակը այսպես է զարդարել։ Հիմա բերեք գրենք, հա, ձեր նամակի մեջ։ Բարև Ձմեռ պապիկ, ոչ ես թողնում գրեմ։ Արեն, դու ես գրում քո նամակը։ Հա։ Դե լավ, գրի։ Սպասենք Արենը վերջացնի, հետո մենք իր գրենք։ Գրեցի՞։ Հա։ Գրեցի՞, որ մեքենա ես ուզում։ Հա։ Բարև։ Բարև Ձմեռ պապիկ։ Ես Մարինկան եմ։ Ես ինձ ամբողջ տարին խելոք եմ պահել։ Ուզում եմ, որ ինձ համար ինչ բերի ասեցի։ Կոկրակալյասկա։ Ինձ համար տիկնի կանաց կալյասկա բերեց։ Կսպասեն նվերին։ Հիմա գրում ենք Արենի համար։ Գրենք բարև Ձմեռ պապիկ, ասկենդակա։ Ես մեքենա եմ ուզում։ Ատո։ Մեջ ատո թե բուջուր։ Մեջ։ Այդ հակագիծի մեջ գրենք մեջ։ Կարմիր գույն լինի։ Հա։ Հասա կարմիրը։ Դարի գրենք մեջ ու կարմիր գույնի։ Կսպասեն նվերին։ Իսկ հիմա մենք կտանենք մեր նամակները։ Արեն, մոռացել ես ստորագրես։ Հա։ Դե ստորագրի։ Ապրես դու։ Դե լավ, մինչև Արենի դա նամակը ավարտի, մենք ասենք ստեսություն, հա, Մարինկա, մեր բոլոր դիտորդներին։ Ձմեռ պապիկ, մի նամակ ես գրել է ցեմորանը ձեռքին։ Ես կպասեմ նվերին։ Լավ։ Դե ինչ վերջացրեցին նամակ գրել, կարող եք գնալ նորից խաղալ։ Զանգակ։